Ուր ես մտքերով։ Հիմա երևի պապան արդեն ամեն ինչ գիտի։ Ու ոնց եմ նայելու պապայի աչքերի մեջ։ Արի այդ մասին չմտածենք։ Կլինի մի որոշ ժամանակ ուրիշ բանի մասին մտածենք։ Փորձում եմ, բայց չի ստացվում։ Ոչինչ կստացվի։ Դու կարողանում ես։ Մեր սերը քեզ էլ աչեցավ պատճառում։ Ես հիմա հանգիստ եմ։ Ինքս իմ հետ խաղաղամ։ Ու վերջ։ Ու վերջ։ Իսկ ես չէ։ Մտածում եմ պապայիս մասին, աղբերներիս մասին։ Ոնց եմ իրանց աչքերի մեջ նայելու։ Ու բոլոր այն մարդկանց, ովքեր ինձ ճանաչում են։ Արի մեր մասին մտածենք։ Իմ ու քո մեր ապագայի մասին մտածենք։ Ամեն անգամ, երբ որ դու ասում ես մեր մեջ կանգնում ես Սովան ու քո երեխաները, կներես, ուղղակի կոկորդիս ա կանգնելու, ես չեմ կարողանում կորտալ ես ամեն ինչ։ Նարա, եթե դու նման կերպ շարունակես, մեր մոտ ոչ մի բան չի ստացվի։ Դու անընդհատ ապրում ես ուրվականների հետ, ու դու չես փորձում երջանիկ լինես։ Դու համ քեզ ես տանջում, համ էլ ինձ։ Կներես, չի ստացվում։ Ես ուրիշ բան էի ուզում քեզ ասեի, ուրիշ բան ստացվեց։ Արի էլ չխոսենք։ Արի ամեն ինչի մասին մոռանանք։ Գոնե մի պահ արի մոռանանք ամեն ինչի մասին։ Մոռացին արի բոլորին։ Ոչ մեկ չկա, կանք մենակ մենք։ Ես ու դու։ Պապ։ Պապ ջան, ուզում եմ հաց ուտեմ, սպասեմ քեզ թե ուտեմ։ Լավ, ուրեմն կսպասեմ։ Լավ։ Ինչ ա եղել, պապ։ Ուր եք գնում։ Հազարատ գործ ունենք։ Գտնեք ու գլուխը ջարդեք, չէ։ Որ գտնենք, հա։ Իսկ դուք մտածել եք ձեր քրոջ մասին։ Մտածել եք։ Նենց քրոջ մասին մտածելով ենք այդքան ասում։ Վաղթեուշ ընտանիք ա վերադառնալ։ Ու այս ամեն ինչի համար ինքն ա պապս հանտալու, մենակ ինքը։ Ճիշտ ասում։ Դուք մի բան եք մոռանում։ Ձեր քույրը ոչ հիմար աղջիկը, ոչ էլ երեխա։ Հենց է դա։ Որ այսքան բան չպետք է լիներ իր պատճառով։ Իսկ ինչի՞ է փախել այդ տղայի հետ, հա՞։ Ինչի՞։ Եթե նման քայլ արել, ուրեմն սիրում։ Դու հասկանում ես ինչ ես խոսում։ Ո՞ւմ ա սիրում, պապ։ Ուրիշի ամուսնուն ա սիրում, պապ։ Ուրիշ երեխեքի հորն ա սիրում։ Դնում ես ինչ լավ, կտրվել ենք աշխարից ու բոլորից, ինքան եմ երազել ես ամեն մասին։ Ես էլ, մենակ եթե հնարավոր լիներ խղճի ձայնը լրացնել, ես կլինեի աշխարի ամենաերջանիկ աղջիկը։ Դու անընդհատ հեռախոսիդ ես նայում, զանգի ես սպասում։ Չէ։ Ես տենց չէի ասի,
Ինչի այն ստվում, որ դու զանգի ես սպասում։ Քեզ աթևում։ Ես հեռախոսս անջատել եմ։ Անջատել եմ, որ ոչ մեկի ձայնը չլսեմ։ Ես ուզում եմ մենակ քո ձայնը լսեմ ու քեզ տեսնեմ։ Մենք անիրական աշխարհում ենք ապրում։ Մեր հորինած աշխարհում։ Բայց երբ սթափվում եմ, իրականությունը ճնշում է ինձ։ Գիտեմ, որ դժվար է։ Սկզբում դժվար է լինելու, բայց հետո քիչ-քիչ ամեն ինչ կարգավորվի, հավատա ինձնով։ Ինչ ես շփոթված։ Ես շփոթված չեմ, պապ ջան։ Էլեն ջան, ասում եմ, մի բան հասկանանք մենք, որ մենք մի քանից արդեն կլինենք Հայաստանում։ Այս ինչ ունենք, չունենք, այս ամեն ինչը չի լինելու։ Ամենակարևորը, որ ունենալու ենք հանգստություն։ Պապ։ Մենք ստեղել ունենք հանգստություն։ Ու իմ համար դու կարաս հանգիստ լինես։ Ուղղակի ես ստեղ աշխատում եմ, իմ աշխատանքս ստեղ է, իմ սիրած գործն է ստեղ, դու էլ ստեղ բիզնես ունես, ինչ ես ամեն չթողենք գնանք, պապ ջան։ Ես բիզնես չունեմ, ծախել եմ, չունեմ։ Կներես։ Աղջի ջան, դու կյանքում երջանի եղիր, քո տեղը գտիր, այդ ամենամեջ շնորհակալությունն է։ Ես միշտ եմ շնորհակալ, պապ ջան։ Լավ ենք։ Ինչ եք անում դա։ Ոչ մի բան։ Մաման տանն է։ Չէ, դուրս եկ եկա մանգալը նոր տուն եկանք։ Բա դասի չէիք։ Չեն գնացել, չուզեցին։ Էմին առավոտից քեզ ա զանգում։ Ես հետո կզանգեմ բալես։ Լավ։ Այսօր ենք եկել, ստեղ ես ապրում։ Չէ, բալես, ստեղ չեմ ապրում։ Բա ինչի ստեղ կանգնեցինք։ Նայի։ Ում նայի։ Նայի, ընտունը նայի։ Ում տուննա։ Սոնայի ամուսնու, նոր են առը։ Այսինքն Սոնան այս տանը չի ապրել։ Սոնան 7 պորտով, գերդաստանով, միտեղ էին ապրում։ Երեխես մի օր մի ձեն չհանեց, մի բար չասեց ու հարմարվեց, բայց իրան չհարմարվեցին։ Հալ հետ կանը քիչ էր, երեխուս սպանեցին, հիմա էլ լեոն ընկերուհի ունի, Դավիթն էլ նշանվել է։ Լեոն ընկերուհի ունի։ Այո, աննամոթ։ Հիմա հասկանում ես, թե սիրտս ինչի է վառվում։ Հասկանում եմ, հոգ ջան, հասկանում եմ։ Կգամ մի օր, գոնե զգան, գոնե ափսոսան, որ ես ավիճյուտ չեմ կորցրել։ Կափսոսան, հոգ ջան, հաստատ կափսոսան։ Ես քեզ խոսք եմ տալիս, որ բոլորը իրաց պատասխանները կստանան, չկասկածես։ Հույսով եմ։ Դե ինչ,
գնանք։ Գնացինք։ Ինչ ես անում, արա։ Ինչ ես կարակի վրա յուղ լցում։ Չեմ կարում տանը պրոստեն, որ նարին արդարասնել։ Ավես ապշե արդարասնելու բան չկա։ Պապայի հետ ըտենց չպտի խոսեր։ Դեղից է տենում ես ոնց է ծանր տանը։ Իմ համար ավելի դժվար է։ Շատ դժվար է։ Այդ նույն բանը ես էլ եմ զգում։ Նույն բանը։ Ինչին արան։ Ինչի։ Են էլ հիմա, որ իրան բոժոմա պետք։ Արա են էլ ես պահին, որ ինքը մեր կարիքն ունի։ Դավ ինչ իմանաս, մեկ էլ տեսար։ Լեո, ինչը մեկ էլ տեսար, այդ ինչ ես ուզում ասես, դու հասկանում ես ինչ ես ասում։ Չգիտեմ, բայց կարող Ալեքս այս վիճակում ավելի լավ ազդի իր վրա։ Աղբերս ես, արա ուզում եմ քեզ մի ձև ցրեմ։ Վիճակը տեսել ես։ Լեո ջան, իզուր մի փորձի ուրեմն։ Ավելի ես նervանացնում։ Ադավ։ Որտեղ։ Մեկա։ Դավոն հետքի է դուրս եկել։ Դե գնացիք։ Ինչ է արել։ Ինչ է։ Ես քեզ եմ հարցնում, ինչ է արել։ Ինչ ես նայում։ Շատ լավ, մտածում եմ ուղղակի։ Մտածում ես ինչ չնեղացնես, թե մտածում ես դրան չկորցնես։ Պապ ջան, ես քեզ չեմ ուզում նեղացնել։ Դե լավ, անենց արա, ինչ չնեղացնես։ Կարո՞ղ դրա այդ։ Պապ, հիմար բաներ անաս։ Չէ, պապ։ Ուզում եմ քեզ հավատամ, բայց չի ստացվում։ Եվ գնամ մենք մենեջերին տնամեստում, մեր պետք է հանձնեմ։ Ուզում ես կամ հետ այդ թարգմանեմ։ Չի, ես գլուխ կանեմ։ Դավոն ինչ ասեց։ Ասեց դրա ավտոն են տեսել, հասցեն ես թե այն։ Բայց ստեղ լիքա ապարտմանները ո՞նց իմանաս, ստեղ են, ստեղ չեն կամ որ մեկում են։ Դե չգիտեմ, ախպերս, հիմա ավտոն ընդեղա գնան կպարզվի, մի տեյից դուրս կգան էլի ո՞նց է լինի։ Մոտակայքում է, որ ավտոնը տեղ թողե։ Ես մենակ թե դրան գտնեմ։ Քելապը։ Ոնց որ կարլանավոր լինենք։ Կուզես Նյու Յորք գնանք, Մեքսիկո գնանք, որ կուզես գնանք։ Ես ոչ մի տեղ չեմ ուզում գնամ, այս լռություն ինձ հանգստացնում է, ես կարծես երազում լինեմ։ Ես քեզ խոստանում եմ, Նարի, խոստանում եմ, որ մեր կյանքը երազի նման է լինելու։ Դժվարը սկիզբն է, երբ որ բոլորի մոտ շոկը անցնի, կընդունեն ու կհասկանան մեր սերը, նենց ոնց որոշ, իմ Սոֆան հասկացավ։ Բայց հասկացավ։ Հասկացավ, որ չես կարող կողքդ պահել առանց սիրելու։ Հասկացավ, որ սիրո դեմ պետք չի պայքարել։ Ինքը շատ շուտ հասկացավ։ Ես ուզում եմ Սոֆային տեսնեմ։ Ուզում եմ խոսամ հետը։ Նորից։ Մենակ այդ դեպքում ես կարող եմ գլուխս հանգիստ բարձին դնել։ Մենակ այդ դեպքում։ Thank you.
Հոգ ինչ փոքր է դառնալ։ Կարող դեռ ուրիշ բան դեր արել եմ։ Հա, այս ընտունը չի։ Սոնա այս մահից հետո գիտես կանե ատում եմ փոխում, անդհատ իրան եմ փնտրում։ Բայց չեմ գտնում։ Հոգ։ Դե կարևորը հիմա եկել ես արդեն, ես էլ մենակ չեմ։ Մենակ չես։ Դավիթնա։ Հա, ինչ անենք, ինչ է խառնվեցի իրար։ Մի բացի, խնդրում եմ։ Ինչ ենք փախնում, կամ մինչև երբ ենք փախնելու։ Ես պատրաստ չեմ հիմա, խնդրում եմ, չբացես դուրը։ Մենք կարևոր քայլ ենք արել, ու ժամանակն է մարդկանց բացատրենք։ Հիմա չէ, Ալեքս։ Այսօր թե վաղը, ի՞նչ տարբերություն։ Մեկը միայն պետք է բացատրենք։ Հանգիստ եղի, դու ներս գնա, ես կխոսեմ ախպերներիդ հետ։ Հակ ինչ լավ ա եկար։ Եկել եմ շովերից հետևից։ Մի գժվի տղա ջան, խնդրում եմ։ Քեզ ինչ էր թվում, ես հենց ընենց եմ խոսում։ Ես երբեք ոչ մի բան հենց ընենց չեմ անում։ Բայց ես քո տունն ա, ուր ես գնում։ Ես տունը մի տեսակ փոքր չէ երկուսիս համար։ Եթե տենց ես որոշե, ուրեմն ես կգնամ։ Չէ, չէ, նեղություն մի քաշ, դու մեկը հենց էլ ես լավ ես, չէ՞։ Չէ, ես քո կողքին եմ ինձ լավը զգում, քո։ Բախի չեմ կարում ես դի տենամ, խի չեմ կարում զգամ, հմ։ Ինչա, քեզ թվում ա սենց կարա սաղ թողես ու գնաս, քեզ թվում ա խաղուպար ա բիզնես դնելը։ Չէ, խաղուպար չի, դու գիտես, որ ես մեծ քանակի գումարներ եմ գործում, որը որ դու տենց շատ սիրում ես։ Ես ավելի լավ ա եթե միտե բանվորություն անեմ, քան երկու կոպեկի համար վիզ ծրեմ։ Այդ երկու կոպեկը գիտես ինչքան հարցեր ա լուծում։ Դες դու էլի սկսա։ Հա, հա, խնդրում եմ, լսի ինձ։ Մամ։ Հա ջան։ Ռաֆին ասեց պապան զանգեց։ Ասելա։ Իսկ ինքը այս նոր տան հասցեն ունի։ Չունի, բայց եթե Ռոզենագա դժվար չի, կարող ենք տեքստ անել։ Իսկ ես կարամ հիմա իրան տեքստ անեմ։ Ես ինձ սիրուն ստացվեց եմ։ Ապրես։ Ռաֆին դեռ խաղում ա, չէ՞։ Մտել ա սենյակ ու ինտերնետից դուրս չի գալի։ Ոչինչ, լավ, թող զբաղվի։ Մենք այսօր տանենք լինելու։ Ինչ ես արցնում։ Ոչինչ, ուղղակի լավ կլինի, որ դուրս գնանք։ Էմ ջան, մի ժամից մտնելու է, որ գնանք։ Ոչինչ, արի ուղղակի դուրս գանք։ Չես ընտանը մնալ։ Լավ, կմտածենք ինչ անենք։ Շաբեմ, մի քիչ լավ լացրու, ապրես բոլոր սիրունը։ Ալեքս, անգամ չես զանգում իմանաս ոնց ենք տեղավորվել։ Սարի խոսանք։ Նարել ես մենակ թող։ Դու ներս գնա, Նարե։ Դուք ոչ մի տեղ չեք գնալու։ Նարը սենյակ գնա։ Մենք տղեկի հետ կխոսենք, իրար կհասկանանք, դու մի անհանգստացի։ Ես ոչ մի տեղ չեմ գնալու։ Նարե։ Որովհետև ես արդեն իմ ընտրությունը արել եմ։
Ես եկել եմ իմ սիրած մարդու մոտ։ Ես իրան շատ եմ սիրում։ Սիրում եմ սրտով, հոգով ու դուք պիտի այդ հասկանաք։ Ցույց մնա նարե։ Ես եմ ընտրել։ Ես եմ ընտրել ու ինքս եկել եմ իմ սիրած տղամարդու հետ ապրելու։ Մենք ընտանիք ենք կազմել։ Եթե դուք Ալեքսի մեջ թշնամի տեսնեք, իմացեք, որ նույն ձև ինձ եք վերաբերվում։ Խնդրում եմ, մենք արդեն որոշել ենք, որ միասին պիտի ապրենք։ Թողեք, որ ես երջանիկ լինեմ։ Նարի գնա քսենք, մենք տեղի հետ խոսանք ու դու հասկանաս։ Դու անգամ ստեղի հաստատ իմ փոխարեն խոսանք կարող չկա։ Բարի։ Սուրեմ իմացի, որ ինձ սպանել ես։ Դու ավելի շուտ ես արա, իմա ազատ ես, ինչ ուզում ես արա։ Հակ, խնդրում եմ, մի արա, խնդրում եմ քեզ։ Հակ, ես խնդրում եմ, Հակ, խնդրում եմ։ Հակ, սինչարեցի, խնդրում եմ։ Աննա, ինչ է եղել։ Հակը, Էռնեստ, օգնի, խնդրում եմ։ Ինչ է եղել։ Հակը գնում է, թույլ մի տուր, խնդրում եմ։ Ուր է գնում։ Որոշել է նորից Բոստոն գնա։ Ամեն ինչ արա, որ չգնա, Էռնեստ։ Կխոսեմ։ Հիմա շուիրը հավաքեց ու գնաց։ Լավ։ Լավ, շնորհակալ եմ, Էռնեստ։ Ես քեզ մի անգամ զգուշացրել եմ, չէ՞։ Մենք իրարդ խոսացել ենք ու ասել եմ քեզ, որ Նարեից հեռու մնաս։ Դավիթ, մենք արդեն վաղուց փոքր չենք, որ ինչ-որ մեկի ասելով մի բան անենք։ Այդ տարիքի շուտվանից ենք դուրս եկել։ Ես ձեզ որպես ախպերներ հասկանում եմ, իսկ սիրոդեն ոչ մեկ չի կարա պայքարի։ Հասկանալով ես քրոջս տարը, բայց այ հետևանքների մասին չես մտածել հաստատ։ Ես ամեն ինչի մասին էլ մտածել եմ ու մի անգամ չի եղել, որ մտածել եմ։ Ես Նարեն ինչ հանդիպել եմ, մեջը սկռիբա սկսել։ Մի կողմից ընտանիքս է եղել, մյուս կողմից էլ Նարեն։ Նարեի պլանների մեջ դու չկայիր։ Ամենայն դեպս երկու օր առաջ չկայիր։ Ես խոսացել եմ Նարեի հետ ու Նարեն քո հետ գալու նպատակ չուներ։ Երկու օր առաջ Նարեն ընդամենը պայքարում էր մեր սիրո դեմ։ Հիմա չի պայքարում։ Ինչ է փոխվել երկու օրվա մեջ։ Ուղղակի այդ երկու օրվա ընթացքում հասկացավ, որ անիմաստ է զգացմունքների դեմ պայքարել է։ Ինքը վերջապես հասկացավ այդ։ Մեր սերը բանականությունից դուրս սեր է։ Ձեր սերը։ Ինչ սեր, դու չես կարա սիրես Նարեին։ Սիրում եմ, դուք էլ եք սիրում։ Մեզանից ամեն մեկը մի ձև է սիրում։ Բայց մենք մի հատ ընդհանուր բան ունենք։ Մենք ուզում ենք, որ Նարեն երջանիկ լինի։ Սիրում ես։ Բայց դու մի բան ես մոռանում, որ մեր քուրը չի կարա քո նմանի հետ լինի։ Ինչի՞։ Որ ես ամուսնացած բաժանված եմ։ Առաջինը ճիշտ էր։ Բայց երկրորդը տենց չի, դու լա ամուսնացած ես։ Ամուսնացած ես։ Այդ ընդհանրը ժամանակի հարց է։ Կինս գիտի, ես իրան ասել եմ։ Դու չես խոսացել, քուրս է խոսացել։ Ու մենք ամեն ինչից կուրսի ենք։ Քուրս տենց քայլի չէր գնա, այդ երբեք։ Ուղղակի նարեն ձեզ չցավացնելու համար պատրաստ է իրան ամեն ինչից զրկի։ Ձեզ չցավացնելու համար։